Horizon-ը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Սկսենք Արցախից, իրավիճակը լարված է մնում, սակայն այս պահի դրությամբ կրակի ինտենսիվությունը շփման գծում էականորեն նվազել է, հայտնել է Արցախի պաշտպանության բանակը։ Մինչ այս ինտենսիվ մարտերային ընթանում շփման գծի ողջ երկայնքով թիրախավորվում Արցախի քաղաքները։ Քաղաքացիական բնակչության շրջանում կա 2 զոհ, 26 վիրավոր, այդ թվում երեխաներ։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնել է, որ Արցախյան կողմը դիմում է Ադրբեջանին անհապաղ դադարեցնելու կրակը եւ ստեղծված իրավիճակը հանգուցալուծելու նպատակով նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Հիշեցնենք, որ այսօր ժամը 13-ից Ադրբեջանը լայնամասշտաբ հարձակում է սկսել Արցախի հանրապետության նկատմամբ, օգտագործելով հրթիռահրետանային միջոցներ եւ անօթաչու թռչող սարքեր։ Այն, որ Արցախի նկատմամբ զանգվածային հարձակում է իրականացվում, առաջին տեղեկություններն ստացվեցին ժամը 13-ի սահմաններում։ Տարբեր լրատվամիջոցներում նաև տեսանյութեր հայտնվեցին։ Արցախում միացվել էր օթային տագնապի ազդանշանը։ Սեպտեմբերի 19-ին ժամը 13-ի սահմաններում ադրբեջանական զինուժը շփման գծի ողջ երկայնքով խախտել է հրադադարը, հասցնելով հրթիռահրետանային հարվածներ։ Մարդիկ ապաստարաններում են, շատ վատ է գործում հեռախոսային և ինտերնետային կապը։ Չնայած սրան, շանթի թղթակցին հաջողվել էր կապ հաստատել Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հետ և իրավիճակի մասին տեղեկություն իմանալ։ Իրավիճակը պատերազմական է, այլ ձևով սա չեմ կարող ընդհանրել։ Տարբեր ուղղությունների ցարվածներ են հասցնում, ամբողջ Ստեփանակերտի բնակչությունը հիմա վաների հիչել են ապաստարաններ։ Չգիտեմ, ամեն տեսակ ձայն ալսում, այսինքն կիրառվում է տարբեր տեսակի զինամթերք, այդվում նաև հրետանային միջոցներ։ Պարոն Ստեփանյան, քաղաքին էլ են հարվածում, թե քաղաքի տարբեր հատվածներին, այո, հարվածում են։ Եվս իմ փաստերի հավաքագրմամբ քաղաքացիական անձանց շրջանում զոհեր չեմ արձանագրել, բայց քաղաքի տարբեր հատվածներից տեսնում ենք ծուխ է դուրս գալիս, այսինքն հարվածներ հասցվում են այդ հատվածների։ Ավելի ուշ հայտնի դարձավ զոհերի եւ վիրավորների մասին, այդ մասին առաջին տվյալները հրապարակեց Արցախի մարդու իրավունքների պաշտպանը։ Կան բազմաթիվ զոհեր եւ վիրավորներ խաղաղ բնակչության շրջանում, այդ թվում երեխաներ, այս պահին հավաքագրված տվյալների համաձայն կա առնվազն 2 զոհ, այդ թվում 1 երեխա եւ 11 վիրավոր, այդ թվում 8 երեխա Ադրբեջանի հարձակումների հետևանքով։ Ապա Արցախի նախագահի աշխատակազմը հայտարարություն տարածեց։ Հաշվի առնելով հազարավոր մարդկանց կյանքին ու առողջությանը սպառնացող վտանգը, պաշտոնական Ստեփանակերտը կոչ է անում միջազգային դերակատարներին և շահագրգիռ բոլոր կողմերին անհապաղ ձեռնարկել անհրաժեշտ բոլոր միջոցներն Արցախի նկատմամբ ագրեսիան դադարեցնելու ուղղությամբ։ Արցախը մշտապես եղել է խաղաղ կարգավորման կողմնակից և վերահաստատում է իր պատրաստակամությունը բոլոր հարցերի լուծումը տալ բանակցությունների միջոցով։ Ադրբեջանի գործողությունները ոչ այլինչ են, քան էթնիկ զտման և ցեղասպան քաղաքականություն։ Ավելի վաղ Ադրբեջանը հայտարարել էր, որ Արցախում հակահաբեկչական գործողություններ են սկսել և նպատակը հայկական զինված ուժերի զինաթափումն ու ռազմական ենթակառուցվածքների չեզոքացումն է։ Ադրբեջանը նշել է, որ իրենց գործողությունների մասին տեղեկացրել են Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի հրամանատարությանը և թուրք-ռուսական դիտորդական կենտրոնի ղեկավարությանը, սակայն ռուսական կողմը հայտնեց, թե այդ մասին իրենց տեղեկացրել են գործողությունից մի քանի րոպե առաջ։ Ավելի ուշ թարմացված տեղեկատվությամբ Արցախի պաշտպանության նախարարությունը իրավիճակի մասին նոր հայտարարություն արեց։ Ադրբեջանական զինուժը շփման գծի ողջ երկայնքով իրականացնելով հրթիռահրետանային նախապատրաստություն փորձում է առաջանալ Արցախի պաշտպանության բանակի պաշտպանության խորքը, յուրային զորքերը ցուցաբերում են համարդիմադրություն։ Արցախում ստեղծված իրավիճակով պայմանավորված անվտանգության խորհրդի հրատապ նիստ հրավիրվեց Հայաստանի վարչապետի գլխավորությամբ։ Արցախում ռազմական գործողությունները դատապարտող հայտարարություն արեցին Հայաստանի Հանրապետության և Արցախի արտաքին գործերի նախարարությունները։ Առաջնորդվելով անպատժելիության զգացումով Ադրբեջանը բացահայտորեն ստանձնել է ագրեսիայի պատասխանատվությունը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում սկսում է հակահաբեկչական միջոցառումներ, որի վերաբերյալ ըստ ադրբեջանական կողմի պաշտոնական հաղորդագրության տեղեկացվել են Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի հրամանատարությունը, ինչպես նաև ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոնը։ Խստագույնս դատապարտում ենք Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի նկատմամբ ագրեսիան և զանգվածային ոչ
ճիշտ 3 տարի առաջ 2020 թվականի սեպտեմբերին Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի կողմից զանզազերծված լայնամասշտաբ ուժի կիրառման շարունակությունն է։ Ռազմական օբյեկտների ոչնչացման սին պատրվակով Ադրբեջանի կողմից հրետակոծության են ենթարկվում քաղաքացիական բնակավայրեր, Ստեփանակերտ քաղաքը, այլ քաղաքներ ու գյուղեր։ Հայկական կողմը բազմիցս հասահանգել է, որ Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի շարունակական ագրեսիվ գործողությունները ռազմատենչ անթակույց ռետորաբանությունը Լեռնային Ղարաբաղի բնակչությանը ահաբեկիչներ որակելու բացարձակապես կեղծ և դատապարտելի քարոշչությունը հետապնդում է մի նպատակ՝ ուժի կիրառման միջոցով Լեռնային Ղարաբաղի բնակչության էթնիկ զտումների ենթարկել, զրկել իր հայրենիքում ազատ և արժանապատիվ ապրելու ու առարելու իրավունքից։ Նույն նպատակն են հետապնդել 2022 թվականի դեկտեմբերից Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միակ ճանապարհի՝ Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակումը և Լեռնային Ղարաբաղի լիակատար շրջափակումը։ Հարցակմանը նախորդել է այդ թվում Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության կողմից կեղծ տեղեկատվության տարածում ականապատման և դիվերսիոն գործողությունների մասին, ինչը վկայում է հարցակման պլանավորման և տեղեկատվական դաշտի ապահովման մասին։ Կրկին հայտարարում ենք, որ Լեռնային Ղարաբաղում տեղակայված չեն Հայաստանի Հանրապետության զինված ուժերը և ռազմական տեխնիկա։ Ականապատման և դիվերսիոն գործողությունների մասին բոլոր լուրերը կեղծ են և շինծու։ Կոչ միջազգային գործընկերներին, միջազգային խաղաղության և անվտանգության պահպանման համար առաջնային պարտավորություն ունեցող ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամներին, այդ թվում Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների կողմից ստորագրված 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության հիման վրա Լեռնային Ղարաբաղում տեղակայված Ռուսաստանի խաղաղապահ զորակազմին ձեռնարկել հստակ և աներկբակ հայլեր Ադրբեջանի ագրեսիային վերջ դնելու նպատակով։ Միջազգային դերակատարներին բազմիցս հայտնել ենք, որ կոչերով անհնար է զսպել Ադրբեջանի նման ռազմատենչ և հանցավոր կեցվածքը։ Մենք պահանջում ենք, որ միջազգային հանրությունը շատ կարճ ժամանակահատվածում գործունք հայլեր ձեռնարկի Ադրբեջանի ագրեսիան դադարեցնելու համար։ Վերջին 24 ժամվա ընթացքում ադրբեջանական կողմը ապատեղեկատվություն է տարածել, որ իբր թե արցախյան կողմը դիվերսիոն գործողություններ է իրականացրել, հրետակոծության ենթարկել ադրբեջանական դիրքերը։ Իսկ քիչ անց նրանք տարածել են տեղեկատվություն, որ սկսել են այսպես կոչված հակաահաբեկչական գործողություն։ Սալերիվությամբ տեղավորվում է վերջին ամիսների ընթացքում հայկական կողմի Արցախի և նրա ժողովրդի նկատմամբ Ադրբեջանի ցեղասպանական գործողությունների մասին հաղորդումներին։ Այժմ մենք ականատեսնենք, թե ինչպես է Ադրբեջանը իր ցեղասպան քաղաքականության իրականացման գործում անցնում խաղաղ բնակչության ֆիզիկական բնաջնջմանը և քաղաքացիական օբյեկտները ոչնչացնելու գործողություններին։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը տեղի ունեցողը ցեղասպանություն որակեց։ Հայաստանի Հանրապետության նրա գործընկերն էլ կոչ արեց մարդու իրավունքների պաշտպանության մանդատ ունեցողներին շտապ միջոցներ ձեռնարկել, թե ադրբեջանական կողմը փորձում է ցույց տալ, որ իր գործողությունները քաղաքացիական բնակչության դեմ չէ, սակայն թիրախավորված են նաև խաղաղ բնակչությունն ու քաղաքացիական ենթակառուցվածքները։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Անվտանգության խորհրդի նիստ է հրավիրել Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը։ Հաշվի առնելով հազարավոր մարդկանց կյանքի և առողջությանը սպառնացող վտանգը, պաշտոնական Ստեփանակերտը կոչ է անում միջազգային դերակատարներին և շահագրգիռ բոլոր կողմերին անհապաղ ձեռնարկել անհրաժեշտ բոլոր միջոցները Արցախի նկատմամբ ագրեսիան դադարեցնելու ուղղությամբ։ Արցախը մշտապես եղել է խաղաղ կարգավորման կողմնակից և վերահաստատում է իր պատրաստակամությունը բոլոր հարցերի լուծումը տալ բանակցությունների միջոցով։ Ադրբեջանի գործողությունը ոչ այլ ինչ են, քան էթնիկ զտման և ցեղասպան քաղաքականություն, ասված է Արցախի նախագահի աշխատակազմի հաղորդակցությունը։ Տեղի ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հեռախոսազրույցը Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ։ Քննարկվել է Ադրբեջանի հարձակումից հետո Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը։ Երկու ստեկը ընդգծվել է ուժի կիրառման անթույլատրելիությունը և դեեսկալացիայի համար միջազգային մեխանիզմների կիրառման անհրաժեշտությունը։ Հիշեցնենք, որ անվտանգության խորհրդի նիստը տեղի ունեցել նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Նիստի օրակարգում քննարկվել են Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի նկատմամբ զանզազերծված լայնածավալ ռազմական գործողությունները։ Արցախում ստեղծված իրավիճակին է անդրադարձել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նա հայտարարել է, որ Հայաստանի համար տարօրինակ և տարակուսելի էր տեղեկությունը, որ Ադրբեջանը այդ գործողությունների մեկնարկի մասին տեղյակ է պահել պաշտոնապես Ռուսաստանին։ Նիկոլ Փաշինյանի խոսքով փաստային է, որ Հայաստանը գոնե այդ գործողության մասին Ռուսաստանի գործընկերներից որևէ տեղեկատվություն չի ստացել։ Այսպիսով Ադրբեջանը ըստ էության մեկնարկել է Լեռնային Ղարաբաղի հայությանը էթնիկ զտումների ենթարկելու ցամաքային օպերացիան և ինչպես արդեն արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ նշված է, մենք կարծում ենք, որ առաջինը
Rusastani Dashnutyan Khagapah ujere petke michotsner zernarken yev yekrortə Maki anvtangutyan khorurtə nuynpes ակնկալում ենք, որ միջոցներ ձեռնարկվի։ Իհարկե այս ընթացքում արդեն կան մեկնաբանություններ ցավոք, որոնք փորձ են անում այս տեղի ունեցող գործընթացը կապել Հայաստանի այս կամ այն որոշման հետ։ Բայց ուզում եմ ևս մեկ անգամ կրկնել այն, ինչ բազմիցս ասել եմ, Հայաստանի Հանրապետությունը որևէ մեկին Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներ իրականացնելու մանդատ չի տվել եւ մեր մշտական խնդիրը եղել է եւ շարունակում է մնալ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության ապահովումը եւ դա է եղել մշտապես մեր օրակարգում։ Տարօրինակ եմ համարում Ադրբեջանի այն հայտարարությունը, թե մարդասիրական միջանցք են թողնելու խաղաղ բնակչությանը Լեռնային Ղարաբաղը լքելու համար։ Սա էթնիկ զտումների ուղիղ գործողություն է, որովհետև իսկ ինչ է տեղի ունենում, եթե իրենք հայտարարում են, որ տեղի է ունենում այսպես կոչված հակահաբեկչական գործողություն եւ քաղաքացիական ենթակառուցվածքներին եւ քաղաքացիներին հարված չի հասցվում, այդ դեպքում հարցածակում, ինչու են նրանք հայտարարում մարդկանց Լեռնային Ղարաբաղից դուրս գալու համար մարդասիրական միջանցք բացելու մասին։ Եթե նրանց ասած իրականության հետ կապ ունենար, ընդհակառակը պիտի հորդորեին քաղաքացիներին պատասպարվել, մնալ ապաստարաններում եւ դուրս չգալ այնպիսի վայրեր, որտեղ նրանք ակամա կարող են խոցվել։ Եվ այս տրամաբանությունը, որ զարգացնում է Ադրբեջանը, ակնհայտորեն ցույց է տալիս էթնիկ զտման կոնկրետ գործողության մեկնարկ։ Բայց ես ուզում եմ նաև գնահատել իրադրությունը Հայաստանի տեսակետից։ Նախ ասեմ, որ այս պայի դրությամբ Հայաստանի սահմանների երկայնքով իրադրությունը կայուն է հարաբերականորեն, այսինքն իրադրության տեսանելի և էական փոփոխություն մենք չունենք։ Բայց ինչպես ասել եմ և ասում եմ հիմա, ընդգծում եմ, որ այս գործողության հիմնական և առանցքային թիրախը և նպատակը Հայաստանի Հանրապետությանը ռազմական գործողությունների մեջ ներքաշելն է։ Տեսեք, այսօր մի շարք ադրբեջանական լրատվամիջոցներ և նաև պաշտոնական լրատվամիջոցներ կամ իշխանությունների հետ կապ ունեցող լրատվամիջոցներ տեղեկություն են տարածում, որ իրենք հարվածներ են հասցնում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների ուղղությամբ, նկատի ունենալով Լեռնային Ղարաբաղը։ Եվ ցավոք այս նույն տեղեկատվությունը կրկնում են նաև մեր մի շարք գործընկերներ, որոնք ասում են, որ Հայաստանին և Ադրբեջանին կոչ ենք անում դադարեցնել ռազմական գործողությունները։ Ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը ռազմական գործողությունների մեջ ներքաշված չէ, և ուզում եմ հերթական անգամ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում բանակ չունի։ Եվ նաև մեր հանրության ուշադրությունն եմ ուզում հրավիրել ներքին և արտաքին մի շարք ուժերի վրա, որոնք անպայմանորեն ուզում են, որ Հայաստանը ներքաշեն լայնածավալ ռազմական գործողությունների մեջ։ Դա տեսանելի է և մենք մեր դիրքորոշմամբ արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությանը ռազմական էսկալացիայի մեջ ներքաշելու փորձերը մեզ համար անընդունելի են և մենք կառավարելու ենք այս գործընթացը, ինչքան էլ հասկանում ենք, սիրելի ժողովուրդ, այս իրադրությունում մեր բոլորի զգացողությունների էմոցիոնալ և բազմաթիվ այլ խնդիրներ, բայց մենք չպետք է հնարավորություն տանք, որ որոշ մարդիկ, որոշ ուժեր արտաքին, նաև ներքին Հայաստանի պետականությունը դնեն հարվածի տակ։ Ցավոք պիտի արձանագրեմ, որ ինչպես և սպասվում էր, հիմա արդեն տարբեր տեղերից հնչում են
ընդհուպ Հայաստանում հեղաշրջում իրականացնելու կոչեր։ Ահա Հայաստանի պետականությունը եւ պետությունը այս պայմաններում պետք է արձագանքի Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։ Բայց իհարկե այս իրավիճակում շատ մեծ բան է կախված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, Հայաստանի Հանրապետության ժողովրդից, որոնք իմ խորը համոզմամբ պիտի ստապ սառը վերաբերվեն ստեղծված իրավիճակին, ինչքան էլ դա դժվար է։ Քիչ առաջ հայտնի դարձավ, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Քննարկվել է Ադրբեջանի հարձակումից հետո Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը, երկու ստեգն գծվել է ուժի կիրառման անթույլատրելիությունը և դեեսկալացիայի համար միջազգային մեխանիզմների կիրառման անհրաժեշտությունը։ Ֆրանսիայի նախագահը տեղեկացրել է, որ ստեղծված իրավիճակի կապակցությամբ Ֆրանսիան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում նիստ է նախաձեռնում։ Արցախում տիրող իրավիճակի հարցով արտաքին գործերի նախարարությունում հանդիպում է տեղի ունեցել Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի դեսպանների և միջազգային կազմակերպությունների ներկայացությունների ղեկավարների հետ։ Այդ մասին հայտնել է արտաքին գործերի նախարար փոխնախարար Մնացական Սաֆարյանը։ Նա նաև հայտնել է, որ շարունակում է աշխատանքները բոլոր ուղղություններով բոլոր դեսպանությունների դիվանագիտական առաքելությունների ներկայացությունների ներգրավմամբ։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունը պահանջել է Լեռնային Ղարաբաղի հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին իսկ հրավիրել։ Նաև կոչ է արել Ադրբեջանին անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները։ Ընդհանրապես, ինչպես են արձագանքում միջազգային դերակատարները Արցախի դեմ լայնամասշտաբ հարձակմանը։ Մանրամասները տեսանյութում։ Առաջինն արձագանքել է Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոևո Կլարը և ընդգծել անմիջապես հրադադար հաստատելու հրատապ անհրաժեշտությունը։ Այս մասին նա գրառում է կատարել իր միկրոբլոգում։ Այնուամենայնիվ, ընթացիկ ռազմական գործողությունն էլ ավելի է վատ տարածնելու իրավիճակը, կրակի անապաղ դադարեցումը հնարավոր կդարձնի Բաքվի և Ղարաբաղի հայերի միջև երկխոսությունը, որը խաղաղ համագոյակցության միակ ճանապարհն է։ Նրան զուգահեռ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան ճեպազրույցում նշել է, որ Մոսկվան անհանգստացած է Արցախում իրավիճակի կտրուկ սրմամբ և հանդես եկել կոչով։ Ռուսաստանը հակամարտող կողմերին կոչ է անում դադարեցնել արյունահեղությունը, դադարեցնել ռազմական գործողությունները և վերադառնալ դիվանագիտական կարգավորման։ Ավելի վաղ Բաքուն հայտարարել էր, թե իր գործողությունների մասին տեղյակ է պահել ռուս խաղապահներին և հրադադարի պահպանումը հետևող ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոնին։ Ղարաբաղում ռազմական գործողություններ սկսելու տեղեկությունը ռուս խաղապահներին փոխանցվել է օպերացիայի մեկնարկից մի քանի րոպե առաջ։ Ռազմական գործողությունների անհապաղ դադարեցման մասին հայտարարություն է արել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը։ Ադրբեջանի ռազմաքաղաքական գործողությունները պետք է անապաղ դադարեն հնարավորություն ստեղծելով Բաքվի և Ղարաբաղի հայերի միջև անկեղծ երկխոսության համար։ Եվրոպական խորհրդում Հայաստանի հարցերով մշտական զեկուցող Անդրեյ Կովաչևը ևս գրել է, թե Ադրբեջանը պետք է անհապաղ դադարեցնի Արցախի դեմ հարձակումները։ Ադրբեջանի հարձակումները Լեռնային Ղարաբաղի վրա պետք է հենց հիմա դադարեցվեն։ Ադրբեջանը պետք է անհապաղ դադարեցնի այս ամենը և թույլ տա, որ Լեռնային Ղարաբաղը վերադառնա բնականոն կյանքին։ Հումանիտար միջանցքները, որոնք նպատակ ունեն հայերին քշել Լեռնային Ղարաբաղից, հավասարազոր են էթնիկ զտումներին։ Իսպանացի պատգամավոր Ջոն Ինյարիտուն մեղադրել է միջազգային հանրությանը Արցախում կատարվածին բավարար ուշադրություն չցուցաբերելու մեջ։ Պատգամավորը իր միկրոբլոգում գրառում է կատարել Արցախի դեմ Ադրբեջանի ձեռնարկած նոր ռազմական գործողությունների վերաբերյալ։ Ադրբեջանը կրկին հարձակում է գործում Արցախի հայ ժողովրդի դեմ։ Սեփական բնորանում հայերի էթնիկ զտման և բնաջնջման ռիսկն ակնհայտ է։ Մինչդեռ միջազգային հանրությունն այլ կողմ է նայում։ Ֆրանսիայի խորհրդարանի պատգամավոր Ան Լորենս Պետելը իր գրառման մեջ հայտնել է, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վարչակարգի կողմից ցեղասպանության վտանգն այժմ ավելի մեծ է, քան երբևէ։ Ահազանգ, ինչպես եւ շաբաթներ շարունակ վախենում ենք, Ադրբեջանն առավոտից ռմբակոծում է Ստեփանակերտը եւ Լեռնային Ղարաբաղի այլ քաղաքներ։ Իննամսյա շրջափակումից հետո, որը սովի է մատնել բնակչությանը, Արցախում Ալիևի կողմից ցեղասպանության իրագործման վախն ավելի մեծ է, քան երբևէ։ Պատգամավորը հավելել է, որ միջազգային արձագանքը պարտադիր է այս աղետալի նախագիծը կանգնեցնելու համար։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։
Եվրամիությունը դատապարտում է ռազմական էսկալացիան շփման գծի երկայնքով եւ Ղարաբաղի այլ վայրերում, նշված է Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելի հայտարարության մեջ։ Կոչ են կանում անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները եւ Ադրբեջանին դադարեցնել ներկայիս ռազմական գործունեությունը։ Բաքվի եւ Ղարաբաղի հայերի միջև երկխոսությանը վերադառնալու հրատապ անհրաժեշտություն կա։ Այս ռազմական էսկալացիան չպետք է որպես պատրվակ օգտագործվի տեղի բնակչության հարկադիր ելքի համար։ Բռնությունը պետք է դադարեցվի, որպեսզի բարենպաստ պայմաններ ստեղծվեն խաղաղության բանակցությունների եւ իրավիճակի կարգավորման համար, նշված է Եվրամիության հայտարարության մեջ։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 20:00-ին։